Յուրաքանչյուր ուսանողական տոմս կնիքում եմ եւ ստորագրում եմ։ Ավտոբուս բարձրանում եմ միայն ուսանողական տոմսով։ Փետրվարի 2-ից երթուղի է դուրս եկել Մեծամոր Երևան ուսանողական անվճար ավտոբուսը, որը սպասարկելու է խոշորացված համայնքի գյուղական 30 եւ քաղաքային 1 բնակավայրի սովորողներին։ Այս պահի դրությամբ սպասարկում ենք 5 ավտոբուս։ Ուսանողները ավելանալու դեպքում ավտոբուսները կավելացվեն։ Մենք հստակ երթուղին գծել ենք, որ գյուղում, որ հատվածից է ուսանողը նստելու ավտոբուս։ Տեղից գնում ենք, գյուղերով պատտվում ենք, գնում ենք շրջանային, իջնում ենք, գնում ենք, սպասում ենք, հետ ենք բերում նորից տեղ։ Մինչև անվճար ավտոբուսների երթուղի դուրս գալը մարզաբնակ ուսանողները մի քանի տրանսպորտային միջոց էին փոխում մայրաքաղաք հասնելու համար։ Տեղափոխությունից դժգոհում էին հատկապես գյուղաբնակ երիտասարդները, որոնք տնից դուրս էին գալիս լույսը չբացված։ Տնից հասնում էի Հոկտեմբերյան, այնտեղ տրանսպորտով Կիլիկիայից էլ արդեն ավտոբուսով համալսարան։ Ավելի հեշտ է, որ գյուղից մի անգամից շարժվում ենք։ Որ գյուղից ես գալիս։ Արևիկից, ինչ անում են մեր ամեն անում։ Անվճար ավտոբուսների շնորհիվ ուսանողները տնտեսում են թե ժամանակը, թե դրամական միջոցները։ Եթե նախկինում միայն Երևան հասնելու համար ծախսում էին 1300 դրամ, հիմա այդ գումարը խնայում են։ Ճանապարհածախսի վրա կտնտեսենք տարեկան երևի մոտ մի 230-250 հազար դրամ։ Հիմա միայն վճարում եմ քաղաքի տրանսպորտի համար։ Մեծամորը նախկինում էլ է ուսանողական անվճար ավտոբուս ունեցել, 3 բնակավայր է սպասարկել։ Ծրագիրը վերագործարկելու համար համայնքապետարանը դեռևս 2023 թվականից է հայտ ներկայացրել, բայց մրցույթին որևէ կազմակերպություն չի մասնակցել։ Հաջողությունը ժպտացել է 2025-ին, մրցույթին մասնակցել է 3 կազմակերպություն։ Առաջնահերթությունը տվել ենք անվտանգ տրանսպորտներին, այսինքն տեղբնութագրի մեջ նշել ենք, որ տրանսպորտները, ավտոբուսները պետք է լինեն սարքին վիճակում, մաքուր, վարորդները պետք է լինեն համազգեստով եւ բարեհամբույր։ Խոսակցությունները, թե անվճար ավտոբուսները երթուղի են դուրս գալու միջև ընտրություն, զարմացրեց համայնքի ղեկավարին։ Ասաց դա իրենց նախընտրական խոստումներից է, որին հասնելու համար երկար են պայքարել։ Դա կապ չունի ընտրությունների հետ, այս ծրագիրը շարունակական բնույթ է կրելու, ընտրություններից հետո անվճար ուսանողական տրանսպորտը գործելու։ Ամեն դեպքում կարող եմ հստակ ասել, որ համայնք ուսանողի կողքին է, դա մենք միայն խոսքով չենք ասում, այլ գործով ապացուցում ենք։ Անվճար ավտոբուսներն առայժմ սպասարկում են առաջին հերթի ուսանողներին, բայց Մեծամորում կան նաև երկրորդ հերթի եւ հեռակա ուսուցման սովորողներ։ Համայնքային իշխանությունը չի բացառում, որ մի օր էլ նրանց անվճար երթևեկելու հնարավորություն կտրվի։ Հայկուշ Ասլանյան, Հայկ Պետրոսյան, լուրեր։